Արցախում մինչ օրս թեստավորվել է 239 քաղաքացի, վերջին 10 փորձանմուշով նույնպես վարակ չի հաստատվել, ունենք 8 հաստատված դեպք, որից 5-ն ապաքինված։ Այսօրվա դրությամբ ունենք 12 մեկուսացված քաղաքացիներ, որոնց կարանտինային ժամկետը լրանալու է ապրիլի 30-ին, և մենք և 3 հաստատված դեպքերին, և մեկուսացված քաղաքացիներին կտեստավորենք։ Շուտով քաղաքացիներին Արցախում կտեստավորեն։ Հայկական երկրորդ հանրապետությունը կունենա բազմապրոֆիլ լաբորատորիա, 4 շարժական թվային ռենտգեն սարքավորում։ Ընթացքում է մասնագետների վերապատրաստումը։ Շարունակվող կանխարգելիչ միջոցառումներին զուգահեռ սոցիալական ոլորտում են հակաճգնաժամային ծրագրեր իրականացվում։ Չաշխատող խղի կանանց մասով 612 հոգի են, այս պահին ուրեմն ճշտված է մոտավորապես 350-360 կնոջ հետ կապված հետագա մեր անելիքները, այսինքն գումարի տրամադրման հետ կապված, բազմազավակ ընտանիքների երեխաներ 7917 հոգի, մոտավորապես ծախսերը կկազմի 210 միլիոն դրամի չափ։ Արցախի նախագահի մտահոգությունը սոցիալապես անապահով այն ընտանիքների մասին էր, որոնք արտոնություններ չունեն, ոչ մի ցուցակում ընդգրկված չեն։ Մենք ունենք, բացի այդ սոցիալական խոցելի խմբերից, այլ, եթե ոչ խմբեր, համենայն դեպս քաղաքացիներ, որոնք ավելի քան համոզված են, որ մեր օգնության անհրաժեշտություն ունեն, և ցանկալի է, որպեսզի մենք կարողանանք այդպիսիներին հայտնաբերենք և այդ օգնությունը ցուցաբերենք։ Համավարակը չի ազդել տնտեսական ակտիվությանը 167%, աճել են նաև վարկերն ու ավանդները, համապատասխանաբար 24% և 17%-ով։ Նվազել է միայն ամուսնությունների թիվը, անցած տարվա նույն ժամանակահատվածի համեմատ 2 անգամ։ Գլխավոր վիճակագրի խոսքով պատճառը համավարակը չէ, այլ ամուսնացողների որոշակի ակնկալիքները։ Ծովինար Վարխուդարյան, Արցախ։